համար որ գլխավոր քաղաքական մարմինը չէ խորհրդանական կառավարման։ Ասացի չէ, ես ասում եմ սահմանադրության այնից սահմանված է, պետք է ամեն ջանք թափել, որ կյանքում էլ այդպես լինի։ Ամեն ինչ չէ, որ սահմանադրության մեջ որ կա ընդհանրապես, որովհետև օրինակ այդպիսի հասկացողություն կա սահմանադրականություն, դա այն դեպքերի վերաբերյալ է, երբ կյանքն ու սահմանադրությունը իրար համապատասխանում են։ Սա չափազանց կարևոր է։ Կարելի է ունենալ հիանալի գեղեցիկ սահմանադրություն, բայց եթե սահմանադրականություն չկա երկրում, այսինքն եթե այդ նորմերը հասարակության զգալի մասի սեփականությունը չեն և հասարակությունը չի համարում, որ այդ նորմերով պիտի իր կյանքը կարգավորվի, այստեղ ամեն ինչ խզվում է։ Էլ չեմ ասում մնացած բազմակուսակցական համակարգի կայացման անհրաժեշտության մասին։ Ցավոք սրտի շատ-շատ անելիքներ կան, որ հնարավոր լինի ասել, որ իսկապես և քաղաքական համակարգի և խորհրդարանի կայացածը։ Պատրուսյան, եթե արտակումվել եք մարտի 1-ի գործը։ Ես արդեն այդ հարցերին պատասխանեցի մարտի 1-ի հետո։ Ես ձեր համար չեմ կարող 18 անգամ նույն հարցի պատասխանել։ Պատրուսյան, եթե համեմատում եք ձեր ժամանակվա խորհրդարանը եւ հիմա ինչ որ տեսնում եք։ Չեմ ուզում համեմատել, որովհետեւ տարբեր ժամանակներ են։ Կանգնեք որ խնդրեք ուղղակի սպահեք։ Նաեւ պատգամավորների ու ընդհանրապես դժգոհում են գերագույն խորհրդի պատգամավորները, ասում են՝ այս ժամանակ ուրիշ էր, հիմա լրիվ ուրիշ է։ Ես կարծում եմ, եթե մեկը խորհրդարանում եղել է, ես մյուսը։ Ամեն ինչ պիտի գնահատի իր արած գործով։ Շատ հեշտ է ուրիշներին մեղադրելը, գնահատականներ տալը, բայց լավ է, որ մի անգամ մարդը իր ներսը նայի, տեսնի այն ինչ ինքը կարող էր անել եւ պետք է անել, արեց թե ոչ։ Դուք արեցիք, ինչ որ կարող եք, պարզապես։ Եղել եք ազգային ժողովի նախագահի վերջում 2008-ի մարտի 1-ին։ Կարծում եմ այն ինչ որ արել եմ, տարբերություն շատ-շատերի, որ Հայաստանի քաղաքական կյանքում գործել են, եղել է հրապարակային, անկեղծ և ազնիվ, մնացած հասարակությունը կարող է գնահատել։ Արդեն ասացի, արդեն ասացի։ Մեր բառը կարող է պատասխանել, պարոն Թորոսյան։ Մինչև 2012-ի։ Այս պատճառով սխալվում է։ Մի բանը 18 անգամ եթե շուրումուր տակ, հնը հին լրագրողներին հարցեր, ոչ մի տարբերություն չկա։ Եթե ասելու բան կա, ուրեմն կասեմ, եթե ասելու բան չկա, չեմ ասում։ Բայց կարող շատ կարճ պատասխանել։ Կործնականում ոչ, տեսականով են ամեն ինչեր կյանքում հնարավոր։ Պանցոսյան, իսկ խողքան ինքնամուս ծարում դստեսում եք այս բահինքով։ Եթե ընդհանրապես որև էր երկրում, եթե կա այնպիսի իրավիճակ, երբ խորհրդարանի լուծարումով պիտի կարգավորվի երկրի կյանքը, ուրեմն խորհրդարանը լուծարվում է, եթե չկա այդպիսի իրավիճակ, ուրեմն չպետք է լուծարվի։ Ձեր կարծիքով կա նման իրավիճակ հիմա Հայաստանում, ճգնաժամային է իրավիճակը։ Ասացի, որ քաղաքական հարցերի հետ կապված հետագայում արդյունք ունենան խոսելու։